Ապրիլի 12-ից համավարակի վտանգների հաշվառմամբ Հանրապետությունում մեկ ամսով արտակարգ իրավիճակ է հայտարարված։ Պարետ է նշանակված պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Քվեարկությունից հետո պետական պաշտոնյային ուղղված հարցադրումները հիմնականում համավարակի թեմայով էին։ Նախ վերջին տվյալները ներկայացրեց։ Այս պայմանությամբ իրավիճակը լրիվությամբ վերահսկվում է։ Մենք ունենք վարակի 3 աղբյուր, որոնցից 2-ը լրիվ ամբողջությամբ վերահսկելի և սահմանափակված է, մյուսի վրա դեռ շարունակում ենք աշխատել, որովհետև թե տվյալ վարակակիր անձի ընտանիքի շփումների առումով, թե ընդհանրապես մի քիչ ավելի խոշոր բնակավայր լինելու առումով, մի քիչ ավելի խնդրահարույց այդ տեսակետից, բայց մենք շարունակում ենք աշխատել և իրավիճակը այս պայմանությամբ լրացնելու վերահսկողության տակ է։ Չափազանց ռիսկային չէր այսպիսի պայմաններում ընտրություններ անցկացնելը։ Մենք տեսանք, որ առաջին վարակակիր ընտրություններին մասնակցել էր, այդ պատճառով մի ամբողջ համայնք մեկուսացվեց։ Առաջին վարակակիրը այո մասնակցել ընտրություններին, բայց մեր տեղեկությունների համաձայն, ինչպես որ հիմա ես, այդ անձը եղել է բոլոր անպատասխան այդ միջոցներով ուրեմն ապահոված, այսինքն եղել է և դիմակով, և ձեռնոցներով, և այս պայմանությամբ մենք Միրիկ համայնքում, առաջի անձի վարակվածի համայնքում, ուրեմն մենակ մեկ դեպք, այլ դեպք ունեցանք, որն էլ իր ընտանիքի անդամն է։ Ինչու համավարակի վտանգի հաշվառմամբ ընտրությունների երկրորդ փուլը չեղարկվեց, ինչու սահմանադրական փոփոխության չգնացին, հաշվի առնելով առկա ռիսկերը։ Սահմանադրություն փոխելը ենթադրում է հանրաքվե։ Դրանում ամենից ասված է, ընտրություններ անցկացնելը դա որևէ մեկի այսպես ցանկությամբ չի, այլ դա սահմանադրության պահանջ է, և երկրի իշխանությունները, երկրի ղեկավարը, նախագահը տվյալ դեպքում իրավասու չէ նույնիսկ հետաձգելու ընտրությունները կամ կիրառել այն ռեժիմ, որը բացի նրանից, որը հիմա կիրառված է։ Ինչպես է կազմակերպվում ընտրական գործընթացը Բուն, Միրիկում ու ինքնամեկուսացված մյուս համայնքներում։ Իշխանությունները պարտավոր են ընտրելու իրավունքի օգտվելու հնարավորությունը ապահովել բոլոր քաղաքացիների համար։ Բնական է արտակարգ իրավիճակի պայմաններում կան որոշակի ճշգրտումներ, սահմանափակումներ, ես չգիտեմ, թե ինչքան մասնակցություն կա այս պայմանությամբ Միրիկ համայնքում, չեմ բացառում, որ մասնակցություն ընդհանրապես չլինի կամ կլինի չնչին, ամենայն դեպս այդ հնարավորությունը բոլոր քաղաքացիների համար ստեղծված է։ Պարետը մեկնաբանեց նաև արտակարգ իրավիճակի առանձնատկություններն ու պարետատան կողմից ընդունված վերջին որոշումները, դրանք ընդունվել են 3 երեկոյան։ Առաջինը վերաբերվում էր մուտքի կառնակարգմանը, սահմանմանը, մուտքի նկատմամբ սահմանափակումների կիրառմանը, մնացածը հիմնականում վերաբերում են ներքին կյանքին, իսկ այդ բոլոր սահմանափակումները, որը հիմա սահմանված են Հայաստանի Հանրապետությունում, մենք կկիրառենք աստիճանաբար ըստ անհրաժեշտության։ Լրագրողներին հետաքրքրում էր նաև այն հարցը, թե որքանով է Արցախը պատրաստ առկա մարտահրավերներին։ Տեխնիկական հարցերը լուծվում են, Հայաստանի Հանրապետության մեր գործընկերները մեծ աջակցություն են ցուցաբերում այդ առումով, և այս պայմանությամբ մենք ունենք բոլոր անհրաժեշտ միջոցները, այսպես իրավիճակը վերահսկելի պահելու համար։ Ինչով կզբաղվի պետական նախարարը ընտրություններից հետո, նոր ձևավորվելի կառավարության մասը կազմի թե ոչ, նաև այս հարցադրումը հնչեց։ Ես չեմ հանդիպել Արայիկ Հարությունյանի հետ, չեմ կարող հիմա այսպես կանխավ ինչ-որ հայտարարություններ անել, այն որ ես իմ բոլոր ուժերը, իմ գիտելիքները, իմ փորձը պետք է ծառայեցնեմ մեր երկրի զարգացմանը, դա միանշանակ կլինի դա պետական աշխատանքում, կլինի դա մանկավարժական, կլինի մասնավոր, դեռ ես չեմ կարող ասել։ Մարինա Մկրչյան, Մերուրան Հայրապետյան, օր։